Քաղաքապետանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ Տիգրան Ավինյանն անդրադարձավ Արզումանյան 10 և 17 վթարային շենքերի քանդման, նոր շենքերի կառուցման ու բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ծրագրին։ Դրա իրականացումը դանդաղում է։ Վթարային շենքերի բնակիչներն ապրում են վախները սրտերում։ Իմ համբերությունն էլ արդեն այս ծրագրի հետ կապված սկսում է սպառվել և արդեն մոտենում սեպտեմբերից 2022 թվականին այս ծրագիրը իրականացնում ենք։ Այլևս հավելյալ քննարկումներ ընդունելի չեն, չի կարելի դարերով քննարկել, պետք է սկսել իրագործել։ Այդ մարդիկ ապրում են 4-րդ վթարային շենքում։ Տիգրան Ավինյանը հարցրեց, երբ են շահագործվելու Հայաստան ներկրված Երևանի համար նախատեսված 30 ավտոբուսները։ Պատրաստ ենք տեխնիկապես ավելի շուտ մտնելու, ուղղակի այնտեղ հարկային մուծումները արված է։ Եթե շուտ մտնենք, կրկնակի ենք անելու։ Ավտոբուսի նստատեղերով է նախատեսված հարկավճարը, այսինքն մեկ նստատեղը 2000 դրամ հարկային պարտավորություն ունենք, որը վճար ամսվա համար, մեկ նստատեղը, հասկացա։ Վճարենք, խնդիր չկա, եթե մի քանի օրից կարող ենք մտնել, ոչինչ, 10 օրվա համար ավելի շուտ մտնելը խնդիր չի։ Գործակարգավարական խորհրդակցության ժամանակ անդրադարձ եղավ նաև Մայրաքաղաքի Քարուքանդ եղած փողոցներին։ Ավինյանին հայտնել են, որ փոսերն առաջացել են նորմայից շատ ավելի աղ շախտալու պատճառով։ Այս տարի ավելի մեծ քանակով աղ ենք օգտագործել, քան նախորդ տարիներին, և հետևապես նաև որոշակիորեն արտահայտվել է ասֆալտի ծածկույթի քայքայման տեսանկյունից։ Ընթացիկ փոսալությունների և աշխատանք վերանորոգման մրցույթի բացումը հենց այսօր է, փետրվարի 19-ն է, մոտ ժամանակներս գարնան սկզբից մենք կարողանանք արդեն ինտենսիվ փոսալություններ անել բոլոր նորմերը պահպանելու։ Պարոն Արեյան, պետք է խնդրեմ, դուք պատասխանատվություն ստանձնեք ասֆալտապատման աշխատանքների վերահսկողության մասով։ Ընդհանրապես Ավինյանը դժգոհ է Մայրաքաղաքում կատարվող շինարարական աշխատանքների ընթացքից։ Քաղաքապետի ձևակերպմամբ վերականգնման աշխատանքների նվազագույն արդյունքները բավարար չեն։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։